Ոստիկանության օրվա արդիվ Ալավերդու արհեստագործական պետական ուսումնարանում հյուրընկալվել էին Հայաստանի Հանրապետության ոստիկանության Թումանյանի բաժնի 4 ոստիկաններ։ Ուսումնարանի կողմից շնորհակալագիր հանձնվեց անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժնին ուսումնարանի հետ մշտապես համագործակցելու համար։ Շնորհակալ եմ, շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, հանձինս ձեզ, Կեր Սիմոնյան, Գերվարության եւ ողջ կոլեկտիվին։ Մասնագիտական օրվակապակցության ոստիկաններին շնորհավորեց նաեւ ուսումնարանի տնօրեն Վարուժան Սիմոնյանը։ Մեր կոլեկտիվը ամբողջությամբ պատրաստ են անպայմանորեն միասին քայլելու, միասին անցնելու այն ճանապարհը, որը կոչվում է մատաղ սերնդի դաստիարակության խնդիր։ Ուսումնարանում նաեւ ոստիկանության օրվան նվիրված միջոցառում էր կազմակերպվել։ Ուսումնարանում գործող կարիերայի կենտրոնի համար այսօրը նաև լավ առիթ էր ոստիկանի մասնագիտությունը սովորողներին ներկայացնելու համար։ Քանի որ 2018 թվականից ուսումնարանում գործում է կարիերայի կենտրոնը եւ սկիզբ դրվեց, որ երեխաներին ծանոթացնենք մասնագիտությունների հետ։ Արհեստագործական ուսումնարանի սովորողները հաճախ են հանդիպում ոստիկանության աշխատակիցների հետ։ Տարբեր թեմաներով զրույցներ, զեկույցներ, քննարկումներ են անցկացնում։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։